Հայրձեզ իրավունք թիվի տաղավարում հյուրընկալել ենք Ադրբեջանակ հետ Գառնիկ Դավթյանին շնորհակալություն պարոն Դավթյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Դավթյան, ինչքան էլ մենք իշխանությունները, հա, շարունակում են հերքել, որ որևէ միջանցք չի բացվելու, սակայն ադրբեջանական վերլուծություններում շատ ակտիվ այս օրերին քննարկվում է Զանգեզուրի միջանցք հասկացողությունը, ինչ է իրականում կատարվում եւ որքանով է այդ ամենը, հա, համապատասխանում իրականությանը, որովհետեւ ըստ էության ունենք ադրբեջանի կողմից հաստատումներ, հայաստանյան կողմից հերքումներ դրա վերաբերյալ։ Տեսեք, եթե դուք այս հարցը ինձ տայեք, այսինքն ընդհանրապես ադրբեջանական տեղեկատվական վերաբերյալ հարցեր տայեք նախքան 2020 թվականի պատերազմը, ես խստիվ կարկել էի, որ որևէ ձևով հղում տայինք ադրբեջանական բացատրություններին կամ որևէ պնդումներին, որտեղ իրանք հիմնականում իրենց քաղաքական թևի հիման վրա են կառուցում այդ հայտարարությունները, բայց քանի որ ունենք այնպիսի քաղաքական վիճակ, երբ որ պետական կառույցներից չկա հստակ բացատրություն, ուրեմն հա կա, ասում են, որ միջանցք չի, բայց դրանով սահմանափակվում են, չեն տալիս կորեկտ բացատրություն, առավել եւս համապատասխան մարմինների կողմից չի իրականացվում ճիշտ քաղաքական ուրեմն միտում, այդ պարագայում քիչ կասկած առաջանում, ինչու հետեւաբար ստիփաց ենք լինում ադրբեջանական այս թեզերին ինչ որ չափով հավատալ, ես էլ եմ ասում ինչ որ չափով, որովհետեւ պետք չէ 100%-ով համոզ 100%-ով պնդել, որ դրանք իրականության համապատասխանում, սա մեկ։ Ինչ վերաբերում է միջանցքի կամ առհասարակ ճանապարհների ապահովշրջապակմանը, ապա ասեմ, որ ադրբեջանական կողմը բավական ակտիվ աշխատում է զուգությամբ, աշխատում է ինչպես քաղաքական, այնպես էլ դիվանագիտական ուղությամբ, մասնավորապես պետական հայերի կողմից բազմիցս նշում է դրա կարևորության մասին, փորձում են մեղքը գցել հայերի վրա, ասելով, որ հայերը չեն ձգտում տարածաշրջանում խաղաղության, ձգձգում են ճանապարհը միջանցքի տրամադրումը, չնայած հայկական կողմը պնդում է, որ դա միջանց չի ճանապարհը։ Եվ մի խոսքով, սա բանակցային գործընթաց է, որը որ անցնում է փակ դռների ետևում եւ հանրությունը չի տրամադրվում պատշաճ տեղեկատվություն։ Հետևաբար այս միջանցքի խնդիրը պետք է հանգամանալից եւ ուրեմն դետալ եւ դետալ քննարկել, մասնավորապես դրանք դա ներկայացնել հանրությանը, հատկապես Սյունիքի բնակչությանը, որովհետեւ ինչպես գիտենք, հա, նա հիմնական նպատակը Սյունիքն է, չնայած այսօր ունենք սահմանային խնդիրներ ինչպես Երասխում, Վերին Շորժայում, այնպես էլ նաեւ Սյունիքում, չնայած ասեմ, որ այստեղ շատ ավելի ռազմական առումով ինչքան էլ փորձեն ուշադրությունը շեղեն դեպի Երաս եւ Վերին Շորժա, հիմնական թիրախը Սյունիքն է։ Պարոն Դավթյան, ինչով է պայմանավորված, հա, այսպես ասած, Գեղարքունիքի, Իտավուշի սահմաններում այս լարված իրավիճակը, եթե ըստ էության Ադրբեջանի գերխնդիրը Սյունիքն է եւ Սյունիքում այսպես ասած ճանապարհ ստանում։ Տեսեք, սա նաեւ ուրեմն Երասխի եւ Վերին Շորժայի հատվածի սահմանային լարումները ունեն նաեւ երկրորդ էտապը, այսպես ասած, դա ուրեմն անկլավների հարցի կարգավորումն է, որը որ հայկական ուրեմն պաշտոնների կողմից շատ ավելի շատ է քարոզում իոկոտ Ադրբեջանի, քան հայկական, քան հակառակը։ Նշեմ, որ ինձ համար մի քիչ անհասկանալի է, ինչու պետական հայերը չեն խոսում նրա մասին, որ օրինակ, հա, այդ տարածները, որը կոչվում է ադրբեջանական անկլավներ, իսկ դրանց ճակերտներով կնշեի, ո՞նց են դրանք առաջացել, հա, չեն նշում, որ դա 1926-1929 թվականների ժամանակ են ձևավորվել, դրանք տրվել են Ադրբեջանին որպես արոտավայրեր, այդ հատվածներ ժամանակ ավելի բերի են եղել, հիմա միգուցե դա չեն մշակվում, որովհետև գիտենք սահմանային գոտի է դարձել, բայց այն ժամանակ եղել են բավականին բերի, այսինքն խոտով հարուստ տարածքներ, որտեղ անասուններին են առածացել։ Հետևաբար այդ տարածքները ժամանակի ընթացքում, այսինքն 29-ից հետո ուժային բալանսի փոփոխությամբ, այդ թվում նաև այն, որ Բաքուն ուներ նավ, մի խոսքով, այսինքն ավելի շատ գրավիչ էր, քան Հայաստանը, դարձավ ադրբեջանական, այսինքն սա շատ կարևոր է, որովհետև պատմական առումով այդ տարածքները եղել են հայկական, այսինքն չի եղել որևէ սահմանազատում կամ սահմանակցում, ըստ որի այդ դրանք նշվեին որպես ադրբեջանական։ Դա ես խոսում եմ դեռ Տավուշի մասով, նույն ունեցել են Գորիսի մերզակայքում, նույն ունեցել են Սյունիքի սահմանային, ասիկի նկատի ունեմ այսօր ադրբեջանի կողմից օկուպացված այդ Խարվաճարի, Կովսականի եւ այլ սահմանային Սյունիքի սահմանակից հատվածների մասին եմ խոսում։ Պարոն Դավթյան, ամեն դեպքում եթե անգամ ընդունենք, որ դրանք եղել են ադրբեջանական անկլավ
ներ։ Ինչու մենք նաև պահանջ չենք ներկայացնում նույն Գետաշենի վերաբերյալ, նույն մեր հայկական տարածքների վերաբերյալ, Հադրութը երբևէ չի եղել ադրբեջանական, եթե չեմ սխալվում, այսինքն սա պարտվող կողմի բնական իրավիճակ է, թե տեսեք, նախ այստեղ կա, եկեք Արցախը Հայաստանից տարանջատ են, որովհետև այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզական ձևավորված կիսապետություն կար, այսինքն չնայած նա որ բնակչությունը ամբողջական հայերի 98%-ով բնակվում էին հայեր, եւ կար այնպիսի իրավիճակ, երբ հայկական կողմը ապրում էր ինչ որ չափով, հա, դիմանալով ադրբեջանական այդ ճնշումներին եւ հալածանքներին, եղավ այնպիսի քաղաքական վերադասավորումը համաձայն որի հնարավորությունը ձեռվեց հայերին, ուրեմն անկախանալու եւ դառնալու, ուրեմն մաս կազմելու կամ առասարակ միանալու Հայաստանին, չնայած նշեմ, որ դեռևս Կովբյուրոյի որոշմամբ մեկ օրվա տարբերությամբ 2021 թվականին մեկ օրվա տարբերությամբ որոշում է կայացում այդ Լեռնային Ղարաբաղի հատվածը ապացնել ադրբեջանական կրկնակազմը։ Այնինչ մինչ այդ որոշում կա, որը պետք համաձայն որի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը պետք է հանդիսանար Հայաստանի տարածք։ Չեմ խորանում պատմական այս ասպեկտի մեջ, դրա մասին շատ է խոսվել, բայց ինչ վերաբերվում է մեր կողմից պնդումներին եւ առասարակ այդ տարածքների վերաբերյալ, ասեմ, որ մենք ունենք բավական թույլ պատկերացում, հատկապես որոշ պաշտոնյաներ ունեն թույլ պատկերացում, ինչ է պետականությունը, ինչ է տարածքները առասարակ, որ դրանք ունեն կենսական նշանակություն կոպետության համար, եւ յուրաքանչյուր գյուղի բնակավայրի անգամ դիրքի կորուստը կարող է ճակատագրական լինել, որովհետեւ լավ գիտենք, որ այդ նույն, ասենք, Սարի կողքով կարող է հասնել միջպետական ճանապարհ, ինչպես մենք այսօր ունենք, այդ նույն խնդիրը Գորիսի միջպետական M12-ն, եթե չեմ սխալվում, այդ նույն խնդիրը ունենք նաև Մեղրի հատվածում, որ նույնիսկ ադրբեջանական կողմը նշում են, որ M13, M2 եւ M11 միջպետական ճանապարհներ պետք է լինեն հանդիսանան ադրբեջանի վերահսկողության տակ, այսինքն այդ ամբողջ այն, ուրեմն, արունատար անոթներն են, ուրեմն, պետության, որը որ պետությունը սնվում է, այսինքն ապահովում է տնտեսական աճ, ժողովուրդը կարողանում է տեղափոխվել մի բնակավայրից մյուսը, անգամ նաև գնալ այլ երկրներ։ Մի խոսքով, մեր հայաստանյան հայկական իրականությունը կտրված է այս խնդիրներից, ինչ որ խոսում են ամեն ինչի մասին, բացի կարևոր խնդիրներից, իսկ անկլավների հարցը, ասեմ, որ սա ինձ համար անընդունելի է, որովհետև նշեմ, որ հա նույն Տավուշի մարզում գտնվող դեռևս այդ ինձ համար անընդունելի այդ այսպես կոչված ադրբեջանական անկլավները, շատ սա առաջինը հարց է, արդյոք դրանք ադրբեջանական են թե ոչ, իր երկրորդ, եթե դու է դրանք տալիս ես թշնամուն, ապա կարելի ասել Հայաստանը կորցնում է սուվերենությունը, որովհետև նախ առաջին հետեւ անցնում են կարևոր ճանապարհներ, մեկ, եւ երկրորդը, նորից եմ ասում, այն 30 տարի 91 թվականի անկախացումից հետո Հայաստանի այդ Հայաստանի ուրեմն տարածքը ընկալվել է այդ թվում նաև, հա, Տավուշի շրջանում, այդ թվում նաև, հա, Սյունիքի հատվածներում ընկալվել է որպես Հայաստանի սուվերեն տարածք։ Իսկ մենք ունենք լծակներ դրա դեմ նառնելու հետ կապված, թե նոյեմբերի 9-ի, այսպես ասած, հայտարարության ստորագրումից հետո այս ամենը միևնույնն է իրականություն է դառնալու եւ իրադարձությունների վրա ազդեցություն ունենալ չենք կարող։ Այստեղ երկու պատասխան կա, մեկը բանակցողից է, թե բանակցողը ինչպես է բանակցում քննիների շուտ, եւ երկրորդը քաղաքական ձևավորված դաշտից, այսինքն եթե իշխանավորների մոտ կա ընկալում, որ տարածքները ադրբեջանական են, եթե իշխանավորների մոտ չկա ընկալում, որ Արցախը Հայաստանն է, այսինքն դա զուտ պոպուլիստական հայտարարությունների տեսքով է արում, այսինքն ես չեմ տեսել գետ 1 իշխանական պաշտոնյա, որը որ այս ընթացքում ի նկատի ունեմ անկան պատերազմից հետո, թեկուզ, հա, ասենք իր հանգիստական, թեկուզ ինչ որ ասին երեխային տալեմ ցույց տամ Ստեփանակերտ, ինչ որևէ բացատրությամ գնա Արցախ։ Ինձ համար ես ուղղակի մարտահրավեր եմ նետում իշխանությանը, ասելով, որ եթե դուք ցանկանում եք ցույց տալ, որ դուք ավելի հայրենասեր եք ու ձգտում եք Հայաստանի անկայունությունը եւ անգամ Արցախի ապագայի մասին եք մտածում, գոնե տարի մեկ անգամ, գոնե հաշվառումը, որ դուք պետական աշխատաշնունն եք, այցելեք Արցախ, տարբեր պատճառներով, անպայման չի դա լինի ինչ-որ պաշտոնական տեսքի։ Ես որովհետև լավ գիտեմ, որ Ադրբեջանի հիմնական նպատակը Արցախը հայաթափելն է։ Իսկ եթե դու ապահովում ես ոչ միայն Արցախը հայության, նաև Հայաստանում բնակվող տարբեր գյուղերում կամ ասենք Երևանում ապրող որոշ մարդկանց, ասենք տուրիստական, ուրեմն այցեր կամ ինչ-որ ձևով ապահովում ես այդ մարդու մարդկանց գնալ գալը, Ադրբեջանի կողմից դա բավական ցավոտ է ընկալվում,
եւ քաոսական տեսանկյունից նրանք ամեն բան անում են, այդ թվում նաեւ զինվորականների ներկայությամբ սահմանային լարումներով, հա, որպեսզի այդ շրջանները հայաթափեն։ Իսկ եթե չկա այդ շրջանում բնակվող հայ, հետեւաբար չկա արցախյան խնդիր։ Եվ այստեղ պաշտոնյաների դերը ավելի կարևոր է, որովհետեւ երբ որ հասարակական քաղաքացին տեսնում է, որ որևէ պաշտոնյա գնում է Արցախ, ապա իր ընկալման մեջ իր ընկալումը առնվազն հասկանում է, որ եթե պաշտոնյան գնում, ուրեմն դա կարևոր է, եկեք մենք էլ գնանք։ Իր առաջին անգամ էր, որ նորընտիր, այսպես ասած, վարչապետը առաջին պաշտոնական այցը Արցախ չէր, հա, նախկինում մենք միշտ ականատես ենք եղել դա։ Ինչով է սա պայմանավորված։ Պարտված լինելու հանգամանքով, սեփական, ուրեմն խնդիրներ, այսինքն ենթադրում նաև արտաքին ճնշում կա ղեկավարի վրա, հետևաբար չեմ արդարացնում արտաքին ճնշում, որովհետև դու ծառայում ես քո ժողովրդին, ունես քո ժողովրդի ձայնը, չնայած այստեղ ես մի քիչ ըմբռնողով կմոտենամ, ընտրությունների արդյունքների մասին է խոսքը, բայց ամեն դեպքում ունենք այն ինչ ունենք, եւ հետևաբար ուրեմն շատ կարևոր է, որպեսզի իշխանական թևը, ինչի՞ եմ շեշտում իշխանական, որովհետև ինքն է հանդիսանում արտաքին աշխարհին Հայաստան ներկայացնող ուրեմն գլխավոր ուժը, այսպես ասած, եւ հետեւաբար այս ղեկավարությունը պետք է նախ առաջինը ձգտի Հայաստանը ոչ միայն պետք է տանի սուվերենության կործանման, այլ նաեւ պետք է փորձի ավելի բարձրացնի Հայաստանը պատերազմից հետո, այս կորուստներից հետո, բայց բացի այդ նպաստի Արցախի ավելի շատ ուրեմն խնդիրների բարձրացմանը, այդ թվում նաև խոսի ադրբեջանական վտանգի մասին, որովհետև լավ գիտենք, որ խաղապահների մանդատը 5 տարի է, այսինքն 5 տարի անգամ արդեն ավելի քիչ։ Պարոն Դավթյան, Արցախի մշտական հանձնաժողով, այսպես ասած, առաջարկ եղավ, հա, ընդդիմության կողմից, սակայն այն այդպես էլ չստեղծվեց։ Սա նաև կարող ենք համարել արձագանք, հա, թե ինչ դիրքորոշում ունի իշխանությունը Արցախի քննքի լուծման հարցում։ Ես գիտեք, ինչ ես արդեն դադարել եմ զարմանալ իշխանության կողմից կատարված քայլերի մասով, ինչու պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո ինձ համար բավական շատ հարցեր կան, հա, օրինակ ինչպես հանձնվեց Հադրութը, ինչպես հանձնվեց Շուշին, որի մասին շատ քիչ են խոսում, բացի այդ կա շատ կարևոր ուրեմն խնդիր, հա, Հայաստանի առհասարակ հայերի անվտանգությունը տարածաշրջանում։ Ես չեմ առանձնացնում Հայաստանի Հանրապետությունը Արցախից, իմ համար դրանք մեկ ընդհանուր ուրեմն տրամաբանության շրջանակներում են տեղավորվում։ Ինձ համար նաև կա հարց, եթե օրինակ մինչ այդ հասարակ ասեցի, հա, ասենք պաշտոնները չեն գնում Արցախ հանգստանալու կամ թեկուզ ուղակի այց կատարելու, ոչ պաշտոնական, եթե չկան նման գործողություններ, հետևաբար զարմանալ, որ ընդդիմության կողմից առաջարկված այս կարևոր ուրեմն հարցի կարգավորումը չի կատարվում։ Մնա տարբերակ մեկ, կա արտաքին ճնշում, չեն թողում, որ հայկական կողմը որևէ ձևով ուրեմն մասնակցի Արցախի որևէ խնդրի կարգավորմանը, տարբերակ երկուս, իրանք չեն ուզում, որովհետև սա կարծիքի, հա, իրանք չեն ուզում, որովհետև կամ ֆինանսավորվում են արտաքին ուժերից, կամ չեն համարում Արցախը հայկական։ Երրորդ տարբերակ, երրորդ կարծիք այն է, որ առհասարակ պետական ուրեմն ապարատում աշխատող մարդիկ չունեն պետականության ընկալում։ Ես ոչ մեկին չեմ վիրավորում, սա իմ կարծիքն է, եւ հետեւաբար ըստ իս այս մարդիկ առնվազն չպետք է զբաղվեն քաղաքականությամբ, բայց քանի որ ունենք դժվար իրավիճակ, կամ պետք է համակերպենք այս իրականության հետ, փորձենք ընդդիմության հետ աշխատելով, ասենք ի նկատունեմ ոչ քաղաքական, ոչ կուսակցական քաղաքացիների մասին է խոսքը, փորձագետներ կլինեն անհատանձիկ, ովքեր որ մտահոգված են պետությունով, որևէ ճնշման կամ ասենք այդ խնդրի շուրջ շատ խոսելով որևէ արդյունքի բերել, որովհետև եթե չկա հանրային պահանջ, հետևաբար չկա քաղաքական որոշումներ, այսինքն խնդիրը առաջանում է հանրային դաշտից։ Հանրության մեջ այսօր այն տպավորությունը, որ պատերազմը չի եղել մոտավորապես 1 տարի առաջ, եղել է 30-40 տարի առաջ, ամեն դեպքում ասեմ, որ անգամ Երկրորդ համաշխարհային ավարտից հետո ամեն տարի դրա նշելը, ամեն անգամ կարևորել է հաղթանակը, սա շատ կարևոր քաղաքական մեսիջ է։ Եթե դու ճունես պատերազմի պարտությունից հետո այդ պարտության ընկալումը եւ չես աշխատում քո թերությունների վրա, հետեւաբար բավական բարդ է հասարակությունը։ Բայց հիմա շատ հետևողականորեն աշխատում են այն գաղափարի վրա, որ մեր հարևանները ի վերջո պիտի միասին ապրենք։ Դե ես ցավով եմ նշում, երեկ թե մարդկանց մոտ մի քիչ հիշողության խնդիր կա, մոռանում եմ, որ եղել է Բաքվի կոտորածներ, եղել է Սումգայիթի կոտորածներ, եղել է նաև փոքր գյուղերի եւ բնակավայրերի կոտորածներ, մենք խոսում ենք այս երկուսի մասին, բայց լավ ասեմ, որ դրանից բացի եղել է նաև Մարաղայի կոտորած եւ չխորանում շատ ավելի պատմական ասպեկտում։ Ամեն դեպքում նորից եմ ասում, են երեք կարծիքս, որ
հայտնեցի, որ չկա պետական մտածողություն կամ ծառայում են ուրիշներին կամ էլ չունեն ընդհանուր պատկերացում, ինչպես պաստեն Հայաստանի զարգացման այս երեքից մեկն է, թե արդեն իրենք իրենց մեջ որոշեն, թե որն են իրենց ավելի շատ հարիր։ Ինչ վերաբերվում է ուրեմն ներկա ադրբեջանցիների հետ կամ թուրքերի հետ խաղ ապրելուն, խաղ ապրել շատ լավ բան է, շատ ռուսեն ասած կնուտ և կնուտի նոտ, այսպես ասած, հա, բայց շատ կարևոր է նաև հասկանաս, թե ինչքան է քո թշնամի պետությունը կամ չակերտավոր հարևան պետությունը դրան պատրաստ։ Ադրբեջանական Ադրբեջան առհասարակ հատկապես Իլհամ Ալևի նախագահությունից հետո 2003 թվականից հետո բավական ակտիվ աշխատում հակահայկական քարոշական դաշտում, կինոներ են նկարում, գրքեր են հրատարակում, երեխաներին են հայերի հանդեպ ճշնամանք սերմանում, արտասահմանում փորձում են ամեն ձև իրենց ցույց տալ որպես կոտորված, չարթված կամ առհասարակ սպանված, ցեղասպանված ավելի ճիշտ ժողովուրդ։ Այդ թվում նաև բավական լուրջ աշխատանք է տարվում քարոշական դաշտում, տեղեկատվականի նկատի ունեմ, ազդում են դրանով, որը որ ազդում են իրենց բնակության վրա։ Այսինքն, օրինակ բերեմ, ինչ որ անհայտ գրքից նկարներ են տեղադրվում, ինչ է սա իմ տպավորը, որովհետև ելնելով այդ նկարի և բովանդակության և նաև դրատակ թողված մեկնաբանությունների քանակի մասին և նաև դիտումների մասին, ես մեր փաստաթղթի մասին չեմ ասում, շատ ավելին կան։ Ինձ թույլ է տալիս ենթադրել, որ այդ տեքստի, որը որ անհայտ գրքից է, անհայտ գրողից նշում ես ինչ գիրք ես, ինչ վերնագիր և ու նկար ատրած։ Մեջ է նկարագրական ատված, որ հայերը սպանել են հղիների, հղի ադրբեջանցիների, քշել են իրենց բնակավայրից, այնպիսի աբսուրդային, անգամ չեմ էլ ուզում անանամ ավելի շատ, չնայած երկուսը ասեցի, այնպիսի աբսուրդային կոնտեքստ է տեղադրված այդ նյութում, որ դու անգամ կարդալուց ասում ես՝ լավ, երևի թե գնացել են 1915 թվական, տեսել են հայերին ոնց են թուրքերը կոտորել, ադրբեջանցիները միշտ փորձել են, չէ՞, մեզ նմանվել քարոշական դաշտ կլինի, առհասարակ տարբեր տեսակի խնդիրներ, իմ համար ուղղակի ցավ է, թե ինչու ադրբեջանը փորձում էս հայկական ցավի վրա այս հայկական ցավի վրա խաղալով կրկնօրինակել, փորձել իր այդ, իրենք միշտ խոսում են ցեղասպանության մասին, իրենց սեփական, եւ որ հետ են գնում նայում ենք 1915 թվականի կոտրաստերի դրվագները, նույն դրվագները իրենց մոտ են ներկայացած, ես շատ մեծ կասկած ունեմ, որ այս կրկնօրինակումը կա, ու առհասարակ ես չեմ կարծում, որ Ադրբեջանը գոնե 50 տարի պատրաստ է հայ հետ խաղ ապրելու։ Մենք ցավոք սրտի որոշ խմբակներ իրենք պատրաստ են, ես իմ շատ հարցազրույցներում ասում եմ, եթե իրենք պատրաստ են, ապա թող խում ձևավորվեն և գնան ապրեն Բաքվում, կամ Բաքվում չապրեն, թող ապրեն Գանձակում, երբեմն հիմա Գյանջայում, կամ ապրեն Դաշկեսանում, կամ յուրաքանչյուր, կամ ասենք որտեղ որ կցանկանան Ադրբեջանի տարածքում, բացի Արցախից, որտեղ Արցախը հայկական է, սաշեշտենք, և հետևաբար այնտեղ ապրելով իրենք գան, ինչը նշանակում հայ, որը որ ապրում է ադրբեջանցիների մերձակայքում, եւ ինչը նշանակում հայ, երբ որ ժամանակ մի որոշ ժամանակ հետո իրենց մաշկի վրա կզգան Բաքվի եւ Սումգայիթի կոտրասի հետևանքները։ Դուք անդրադարձակ նաեւ ռուս խաղապահներին կուզեիք սրա վրա շեշտադրում անել, հա, ի՞նչ դիրքորոշում ունի մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը այս իրավիճակում, որովհետեւ իշխանության, այսպես ասած, արձագանքները, հա, նույն հապկի վերաբերյալ բավական, այսպես ասած, տարօրինակ են, խիստ են, այսպես ասած, պահանջատու տերենք, բայց մյուս կողմից էլ տեսնում ենք, որ մենք ոչինչ չենք անում։ Տեսեք, իմ համար շատ հարցական է, թե ինչու օրինակ, երբ որ ունենք մայիսի 11-ի դրությամբ Սյունիքում կամ 11-ի 12-ի դրությամբ Սյունիքում ներթափանց օկուպացված օկուպանտներ, այսինքն ադրբեջանցի զինվորականներ, որոնք որ մինչ օրս օկուպացիայի տակ են պահում հայկական ուրեմն տարածքներ, այդ ու ստրատեգիական տարածքը կարևոր է, ինչու այն ժամանակ չկա նման խիստ և բաժատիրական հայտարարություններ, այն խոսում են, թե ինչու պետք է 30% լճի համար մենք պատերազմ սկսենք, գիտենք, որ այնտեղ ինչ չեմ շեշտում 30, որպեսզի ձեր հեռուստադիտողները ավելի պարզ լինի, այդ 30%-ը ըստ քարտեզագրման ադրբեջանական է համարվում, այն մնացած 70%-ը հայկական, եւ այդ 30%-ի համար ժամանակին Վարշավայի պաշտոնակատարն ասել էր, որ ինչու պետք է 30%-ի համար պատերազմ սկսենք, սա մեկ, եւ երկրորդը, երբ որ դու խոսում ես, երբ որ դու չունես քո սեփական պետության հանդեպ սրտացավ և առհասարակ տարածքները պաշտպանելու ձգտում, բնականաբար թշնամին պետք է դրանից օգտվի։ Շատ շեղվելով թեմայից անդրադառնամ խաղապահներին, ռազմավարական դաշնակից հետ առնվազն, թե դու ուզում ես հավասարը գոնե, հավասարը հավասարի հետ քննարկում ունենաս, դու պետք է քո ռազմավարական դաշնակցին ընդունես ռազմավարական դաշնակից, ինչը մենք չենք տեսնում, ամեն անգամ ինչ-որ խնդիր լինելուց առաջինը
նույն բան ասեմ, այս օկոտունը թալանում են դու ու փոխանակ թալանողին կանգնեցնես, զանգում ես ոստիկանություն, փակվում, ասենք, որով է սենյակում, ասում ես սպասում ես միջով ոստիկանությունը գա։ Նույնը մեր մոտ է։ Մենք չդիմադրեցինք 200 հոգի դիվերսանտներին, չկարողացանք չի ժամանակին որոշում կայացնենք եւ գոնե շրջափակենք, ապա մենք չգերիվեցնենք։ Շրջափակենք եւ չտանք այդ 200 հոգուն, թողենք կտրենք ճանապարհը։ Փոխը ունենք 1000 զինվորական։ Եվ այս ամենից հետո սպասում ենք հապկի կամ Ռուսաստանի արձագանքին։ Շատ կներեք, ինչու պետք է ռուսական զինվորը գա զոհվի կամ մահանա հայկական տարածքում, երբ որ մեր դու ունես բանակ, ինչքան էլ որ ասեմ բանակ չկա, ես դրան դեմ եմ այդ արտահայտմանը, երբ որ դու ունես բանակ, եւ քո բանակը պարտավոր է սահմանները պաշտպանելուն։ Դու ինքը պաշտպանիր, հետո նոր դիմի ռազմավարական դաշնակցի։ Իմ հույսը ո՞րն է Արցախի հարցում։ Սպասելու ենք, թե Ռուսաստանը, Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն ինչ կորոշեն կամ երբ բարյացակամ կգտնվեն մեր նկատմամբ, թե ի վերջո որևէ բան կարող ենք անել, այդ թվում նաեւ ռևանշ։ Ցավոք սրտի Հայաստանը այսօր ունի այն սուբյեկտայնությունը, որը որ ուներ պատերազմից առաջ, հատկապես մինչև 18 թվականը։ Ցավոք սրտի Հայաստանը այսօր ունի կազմակերպված եւ իրավոր բանակ եւ ինչ որ չափով ժամանակ է պետ, որպեսզի այս բանակը կարողանան իմի բերեն։ Եվ հետեւաբար ավելի վատն ասեմ, ցավոք սրտի Հայաստանը չունի այսօր դիվանագիտություն, համաձայն որի կարող է ճիշտ աշխատանք տանալ առաջին ռազմավարական դաշնակցի հետ, հետո նոր ԱՄՆ եւ Ֆրանսիայի։ Մենք լավ տեսնում ենք, որ այս երեք պետությունները, Ռուսաստան, ԱՄՆ եւ Ֆրանսիա, անընդհատ խոսում են ՀԱԿ Միսկի խմբի, այդ համանախագահների խմբի ակտիվացման մասին, բայց հայկական կողմից արվում են հայտարարություններ, այնքան որ կամ չեն մենք դեպս այն ակտիվությունը ես չեմ տեսնում քաղաքական եւ դիվանագիտական, որը որ կխոսեն ավելի շատ ՀԱԿ Միսկի խմբի նախագաների թիմի խմբի ակտիվացման մասին առհասարակ։ Եվ իհարկե այստեղ ավելի շատ Արցախի հարցում որոշողը ռուսն է, որովհետեւ ռուսական խաղապահները հենց այնպես չեն տեղակայվել այնտեղ, եւ խաղապահների արկայությունը արդեն խոսում է նրա մասին, որ տարածաշրջանում ռուսներն են առաջին հերթին քաղաքական առումով ասելիք ունեն։ Եվ հետեւաբար փոխանակ մենք ճիշտ աշխատանք տանենք ռազմավարական դաշնակցի հետ, բացատրենք, որ հայերը չեն կարող թուրքերի հետ ապրել, ես խոսում եմ ադրբեջանցիների մասին, եւ հետեւաբար այս աշխատանքի արդյունքում ստանալ գոնե այդ ՀԱԿ Միսկի խմբի հնարավորինս արագ ակտիվացմանը, կամ առհասարակ, հա, ասենք գոնե որոշակի ձևով համոզել կամ ցույց տալ, որ տեսեք, օրինակ այս հատվածում կրակում են, հնարավորինս ճիշտ աշխատանք տան, որպեսզի պետությունն էլ հասկանան, որ հա, հայերը ճիշտ են ասում, հնարավոր չի, հետեւաբար եկեք օրինակ մանդատը երկարացնենք, կամ եկեք օրինակ որոշակի կարգավիճակ տանք Արցախին։ Այսօր Արցախի կարգավիճակը Հայաստանի համար պետք է լինի համար առաջի պրիորիտետը, բայց դա ինչպես տեսնում ենք, այդպես չէ, թողել են բախտի կմաճուկին եւ թե ինչպես կդասավորեն քաղաքական այս վայրերումները։ Պարոն Դավթյան, իսկ ինչ է կատարվում գերիների իրավիճակի հետ։ Ծնողները նույնիսկ գիշերեցին կառավարության շենքի դիմաց, որտեղ տեսնում են դատավարությունները 20 տարով, 6 տարով դատապարտվում են իրենց երեխաները, իսկ թե ինչպես ենք նրանց հետ վերադարձնելու, դրա պատասխանը մինչեւ օրս չկա։ Հայկական նորից մեկասը նորից իշխանություններին է գտնում, բայց փաստը մնում է փաստ, Հայաստանի իշխանությունը ինչպես չկարողացավ ճիշտ ստանալ կամ հաջողություն ունենալ ճակերտավոր պատերազմի ավարտից հետո, չկորցնել տարածքներ, չունենալ Սյունիք, չունենալ Վերին Շորժը եւ Երաս, նույնպես էս Հայաստանի, ուրեմն հայ ռազմագերիների փաստի շուրջ չի կարողանում վերջնական նպատակի հասնել։ Փող մեղը գցում է ռուսների վրա, ադրբեջանցիների, բայց մոռանում է, որ սկզբում ինքը ուներ խաղակարտերը, որը որ ամբողջապես հանեց Ադրբեջանին, ես խոսում երկու ահաբեկիչների մասին, եւ հետեւաբար որոնք որ պահվում էին, դատապարտվել էին Արցախում, որոնք Շուշիի բերդում են իրենց պատիժը կրում, հետեւաբար բոլոր խաղակարտերը օգտագործվեցին, այսինքն հանձնեցին երկու ահաբեկիչներին բոլոր մեր մոտ գտնվող ադրբեջանական ռազմագերիները եւ այնտեղ մնացին հայեր։ Ադրբեջանը ենթադրեց, ինչի պետք է ես այդ հայերին տամ, եթե ես չունեմ հայկական կողմում որևէ ռազմագերի։ Եկեք ես հայերի խմբին կապչունի, որ դրանք խծաբերդ եւ հին թաղերում էին, հետեւաբար եկեք ես մարկանց բայեմ օգտագործեն քաղաքական նպատակներ։ Ստացավ քարտեզներ ականապատված տարածքների, հետագայում չգիտենք, այն մնացել հատվածը ռազմագերի ինչի դիմաց կփոխանակվեն, բայց հայկական կողմը տոտալ անգործության եւ տոտալ պրավալի ճանապարհն է բռնելով։ Չունի որևէ ուրեմն կառուցողական եւ գծած, այսինքն քաղաքական նկատի ունեմ, հա, գծված սխեմա, ըստ որի շարժվում է առաջ։
Ոտի վրա ըստ տրամադրությունների որոշումներ է կայացնում։ Հիմա ինչ է Ադրբեջանը ուզում պահանջել գերիների դիմաց, թե նրանք միևնույնն է, ասես ասած, կոկտագործի մինչև վերջ։ Այո, կպահի հնարավոր այնքան ինչքան որ կարող է, կպահի այնքան ժամանակ, մինչև որ Հայաստանը կստանա ամենա մաքսիմալը։ Չնայած արդեն ունենք համագրված շատ վատ կարգավիճակով նոյեմբերին հայտարարության մասին եմ խոսում, շատ վատ կարգավիճակով տարածքի շրջան, այսինքն տարածքներ, տարածքների կորուստ, քաղաքական պարտություն, ռազմական պարտություն եւ այլն։ Հետևաբար ադրբեջանական կողմը ռազմագերիների օգտագործին նաեւ հետագայում եւս մնացած ուրեմն ակնապատված տարածքների փոխանակման դեպքում սա մեկ, երկրորդը տարածք ճանապարհն է, որը որ պետք է դրամադրվեն, որոշ դեպքում պնդում են Միջանսկ, մեր կողմից պնդվում է, որ դա ճանապարհներ են, դեռևս անհայտ է ինչ է վերջավորի վերջը դա, այդ ճանապարհների կոչեցյալը, ճանապարհ կոչեցյալը։ Եվ հետևաբար Ադրբեջանը նաև այս առումով կարող է, եւ իհարկե ինչու ոչ, իրականացնի ճնշում, կասի տվեք ճանապարհները նոր գերիներին կտամ, կամ կասի եկեք օրինակ ճանաչեք տարածքն ամբողջականությունը, կտամ գերիներին, կամ ամբողջ խնդիրը կկարգավորվի, բոլոր հնարավոր ձևով խաբելու է, եւ այս իշխանությունը որպես սովորություն ունեն խաբելու ադրբեջանական այդ կոնֆետներին, դիվանագիտական կոնֆետներին, հետևաբար նույնպես ես ենթադրում եմ, որ այդ դարը փորձը իրենց մաշկի վրա չեն ստանում։ Բայց Նիկոլ Փաշինյանը վստահաբար նշում էր, որ գերիները կարող են սպասել եւս մի քանի ամիս եւ այլն եւ այլն։ Արդյոք մենք կարող ենք ունենալ այդ վստահությունը, որ մեր գերիներին գոնե հիմա, չեմ ասում լավ, գոնե նորմալ են վերաբերվում։ Տեսեք, այդ Նիկոլ Փաշինյանի հայտարարության հարցը կարող եք շատ ավելի տալ են գերիներին, որոնք որ վերադարձել են այդ հայտարարությունից հետո, ինձ թվում է գերիները ավելի ճիշտ պատասխան կտան, իրենք կարող են սպասել թե ոչ։ Ինչ վերաբերվում է ուրեմն գերիների այնտեղ մնալուն, հավաստիացնում եմ, որ միգուցե կան անհատ զինվորականներ կամ աշխատող մարդիկ, որոնք որ միգուցե ինչ-որ ձևով սրտացավ մոտենան, բայց հիմնական վերաբերմունքը խիստ կասկածում եմ, որ դա կլինի մարկային հայ ռազմագերիների նկատմամբ, դատելով հասարակ Ալեքսանդր Լապշինին, որը որ հայ չէր, մի անգամ գնացել էր Արցախ աշխարհի տակի պլանջանքները ենթարկեցին, կախեցին, սպանելու փորձ արեցին, ու մնաց հայերի հանդեպ դաժան վերաբերմունք չլինի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։